Սիրելի հայրենակիցներ, մեր ժողովրդի ինքնության պահպանության համար գոյություն ունեն երկու հիմնասյուներ։ Մեկը դա քրիստոնեական մեր հավատքն է, մյուսը մեր դպրությունն է, գրավոր և բանավոր խոսքը։ Հակառակ, որ պատմության ընթացքին մենք շատ փորձությունների ենք ենթարկվել, մեր ժողովրդը տարագիր է եղել, բայց մենք կարողացել ենք պահպանել մեր ինքնությունը մեր հավատքի և մեր դպրության շնորհիվ։ Մեր երկիրը նվաճվել է շատերի կողմից։ Եկել են պարսիկներ, բյուզանդացիներ, արաբներ, սելջուկներ, մոգոլներ, թաթարներ, թուրքեր, ռուսներ, ոմանք դարձել են բարեկամներ, ոմանք թշնամիներ, բայց նրանք, ովքեր ցանկացել են ոչնչացնել մեր ժողովրդին, զուլել նրանց, առաջի հարված ուղղել են կամ հավատքին, կամ մեր դպրությանը։ Ընդամենը 100 տարի առաջ էր, երբ որ ցարական կառավարությունը փորձեց փակել հայկական դպրոցները, նպատակը ո՞ն էր՝ զուլել հայերին, խեղդել ազատության նրանց ձայնը։ Բոլորը հիշում եք Վարդգես Սուրենյանցի նկարը Խրիմյան հայրիկի, երբ ծերունազարդ հայրապետը նստած էր և ոտքերի առջև նետված էր ցարի որոշումը, արհամարում էր այդ որոշումը։ Նույն երբ խորհրդային միության անհատի պաշտամունքի տարիներին, ռեպրեսիայի տարիներին, երբ որ փորձում էին կոտրել մեր ժողովրդի կամքը, հարվածում էին թե մեր դպրությանը անցնելով լատինատար հայերենի, փորձելով անցնել, և ոչնչացնում էին մեր հավատքը եկեղեցին։ Այսօր մենք ապրում ենք ազատ երկրում, թեև մեր ժողովրդը ցեղասպանությունից հետո տարագիր եղավ, բայց կարողացավ վերականգնել իր պետականությունը մայր հայրենիքում և Սփյուռքում կազմակերպել իր համայնքները եկեղեցու և իր լեզվի շնորհիվ հիմնականում։ Եվ այսօր այն, ինչ որ ունենք, եկեղեցու հավատքի մեր լեզվի մշակույթը պահպանելու միջոցով է։ Նույնիսկ եթե ռազմի դաշտում հաջողություններ ենք արձանագրել, դա նրանից է, որ մենք սերունդ ենք դաստիարակի, որը զորացած է հավատքով և գիտի մեր մշակույթի արժեքը։ Այսօր, երբ որ մենք աշխարհին մատուցում ենք, ներկայանում ենք, մեր այցեքարտը մեր հավատքն է, քրիստոնեական հավատքը, և մեր դպրությունն է։ Եվ այսօր Հայաստանի իր կառավարությունը փորձում է հայ եկեղեցու պատմություն առարկան դուրս հանել հանրակրթական դպրոցի ծրագրերից։ Անշուշտ տարբեր տեսակետներ կան։ Տեսակետ կա, որ պետք է մատուցվի հայ ժողովրդի պատմության որպես մի մաս։ Անշուշտ մեր ժողովրդի պատմությունը, եկեղեցու պատմությունը ազգապատում է, որը այդպես կոչել է Օրմանյան Պատրիարքը, մեծագույն գիտակը։ Բայց այստեղ սկզբունքի է հարց կա։ Մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, և մեր երկիրը քրիստոնյա արժեքներ կրող երկիր է, և որպես այդպիսին ոչ միայն պիտի հայ եկեղեցու պատմություն դասավանդվի, այլև հավատք սովորեցվի հանրակերթական դպրոցներում։ Մենք ապրում ենք Անգլիայում, դերևս աշխարհի ամենաաշխարհիկ սեկուլյար երկրներից մեկում, բայց այստեղ մեր համայնքի յուրաքանչյուր պստիկ երեխա է, որ դպրոց է գնում, նախ գալիս են եկեղեցուց թուղթ են վերցնում, ցույց տալու համար, որ նրա ընտանիքը հաճախում է կիրակնօրյա պատարակներին, նրանք եկեղեցու անդամ են, մասնակցում են եկեղեցական կյանքին, և դպրոցներում պարտադիր անցնում են կրոն, քրիստոնյական, մարդ Աստծո, ինչումն է խոսքը, և Հայաստանի Հանրապետությունում չկան այլ խնդիրներ, որոնցով զբաղվենք, և անպայման պիտի այս եկեղեցու առարկան դուրս անենք։ Ինչպես նշեցի, սա սկզբունքի հարց է։ Եվ մեր ժողովուրդը, մեր երկիրը քրիստոնյա երկիր է, և որպես այդպիսին մենք պարտավոր ենք պահելու հայ եկեղեցու պատմության առարկան հանրակրթական դպրոցներում։ Ես խոսում եմ ոչ միայն Սփյուռքում պաշտոնավարող հոգևորական առաջնորդ թեմի, այլև Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Նաև ոչով ուղում եմ Հայաստանի Հանրապետությունում ապրող մեր բոլոր քույրերին և եղբայրներին, մեր բոլոր հավատացյալ հայրենիքներին, որ իրենք իրենց բողոքի ձայնը բարձրացնեն և իրենց խնդրանքները ներկայացնեն, նաև պահանջները մեր իշխանություններին, որ ձեռնպահ մնան այդ որոշումից։ Նաև սա առիթ է, որ նաև Հայաստանում գործող մեր քույր եկեղեցիները, կաթողիկե և ավետարանական եկեղեցիների ներկայացուցիչները ևս պահանջեն,
Հայաստանի Հանրապետության կառավարությունից, որպեսի պահպանվի այս առարկան։ Սա սկզբունքի հարց է։ Խնդրում եմ դիմեք այդ երկար անունով նախարարությանը, որպեսի կարճ մտածված որոշումներ չկայացնեն։ Վստահ եմ, մենք այլ խնդիրներ ունենք, մեր երկրի առջև այլ մարտահրավերներ են ծառացած եւ երկխոսելով, միմյանց զորավի կանգնելով, միմյանց օգնելով միասնականությամբ պիտի կարողանանք ամենաաղթարել։ Աստված պահապանի ամենքիս։ Երեք գիշեր տեղեկացվանք դիմատետրով Հայաստանի կրթության նախարարությունեն, որ որոշում կուզեն կայացնեն, իբրև թե հայ եկեղեցին և կրոնը հանեն հանրակրթարաններեն։ Եվ իմ տեսակետով և ես սփյուռքահայ լալով կնկատեմ, որ շատ սխալ մտածելակերպություն է, չի կարելի, անկարելի է, ոչ թե միայն չի կարելի, այլ անկարելի է եկեղեցին և կրոնը հանես դպրոցական դասավանդության ցանգեն, չի կարելի ատիկա։ Մանավանդ մենք, երբ որ հայ ենք, երբ որ տեսեր ենք ապրիլ 24-ը, ոչ թե մեկ հատ, այլ մեր կյանքի ընթացքին, մեր քրիստոնեական կյանքի ընթացքին, դարերու ընթացքին մենք տեսած ենք շատ ճարտեր, կոտորածներ, հալածանքներ մեր կրոնքի և մեր եկեղեցվո թեմ, և որովհետև մեր եկեղեցին և մեր կրոնքը մեր ազգային ամենակարևոր նշաններեն մեկն է։ Մենք չենք կռնար զանազանել կամ տարբերել կամ անջատել մեր ազգը և մեր եկեղեցի, մեր կրոնքը իրար մեն, չի կարելի։ Եվ ինչպես որ Հայաստանի նախարարություններ կան, որ կուզեն տարբեր նյութեր եվրոպայեն առած մտցնել դպրոցական ցանգերու, դասավանդության ցանգերու մեջ, և ինչպես այլասերություն ու սերություն, չգիտեմ ինչ ավել պակասպարեր, ատոնց վրա մտածելը մինչև անգամ կարևոր չեմ տեսնի, քան մտածել կրոնի և եկեղեցվո, մեր կրոնի և մեր եկեղեցվո մասին, որը շատ կարևոր է և անկարելի է հանել, ծուցակ են, դասավանդություն են, շնորհակալություն։